կարծիք որ ցավերս բռնես։ Ջրը երբ որ գնացին ես ինքս լոգարանում ինքս ազատվել եմ, եղա ընդրել եմ կրծքիս եւ ամուսնուս կորացել եմ, ամուսինս եկել է, ճիշտ ասած ամուսին սապորտալ արակտրա երեխայի։ Արթնացամ ձայնից, գնացել եմ լոգարանում, արդեն երեխան ձեռներ, ասես սպորտը պիտի կդրվի, դա գնացի մգրատը բերեցի, կդրեցի պորտը։ Պորտ կտրելու պրոցեսը դա հենց պես մկրատով վերցրեցինք ու խրտցրեցինք, չի է։ Հասկանում եք, կարող Արունա Հոսեին երկուսն էլ մահանալ։ Շուրջ բոլորը դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։